Շատ լավ, արգելի գործընկերներ, կարծում եմ արդեն պայմանավորվեցինք քննարկման, ես կխնդրեմ իհարկե նաև այս մեր քննարկման վերջին հատվածը իհարկե կազմակերպենք, կուղարկենք կենտրոնական բանկի մեր գործընկերներին, որպեսզի նաև այստեղ դրվող բոլոր հարցադրումներին իրենք առանձին անդրադառնանք, առանձին նաև իհարկե կլինեն այլ հարցադրումներ, դրանց նույնպես կանդրադառնանք, առաջիկայում այդ քննարկումը ես կկազմակերպեմ, ամենայն հավանականությամբ դա տեղի կունենա այս նիստերից հետո հաջորդող շաբաթվա ընթացքում, որը մեզ համար համեմատաբար ազատ ժամանակահատված է։ Շատ լավ, շնորհակալություն, առաջարկում եմ այնուամենայնիվ սա արտոնյալ պայմաններով է եւ տանք դրական եզրակացություն, ովքեր են կողմ այս համաձայնագրի վավերացման դրական եզրակացության կողմ, 4 կողմ, դեմ, 1 դեմ, ձեռնպահ չունենք, ընդունված է, շնորհակալություն, մեր նիստը նույնպես ավարտված է։